Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, եթերում է նախկիններ հաղորդումը, որտեղ մենք նախկիններով թեյ ենք խմում, այն վարում եմ ես, ԱԺ-ի նախկին պատգամավոր Միքայել Զոլյանը, և մենք հրավիրում ենք հետաքրքիր մարդկանց, ովքեր իրենց կյանքի որոշակի փուլում եղել են պետական պաշտոնյաներ, և այսօր մեր հյուրն է Սմբատ Գոգյանը, ողջույն Սմբատ, Սմբատ Գոգյանը բարձրագույն որակավորման կոմիտեի թե հանձնաժողովի, հիմա դուք ասես այդ պահը, նախագահն է եղել 2018-ից 2020 թիվ, հիմա բարձրագույն որակավորման կոմիտե թե հանձնաժողով։ Մինչև 18 թվականի ապրիլ հանձնաժողով էր, այնուհետև կոմիտե վերանվանվեց։ Եվ ինչպես եղավ, որ դարձար բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ։ Թերապես երբևիցե մտածել էիր, որ կարող է այդպեսի պաշտոն ունենաս և աշխատես այդտեղ։ Անկեղծ ասեմ, որ պետական համակարգում աշխատանք երբեք չեմ պատկերացրել և չեմ էլ տրամադրվել, որտեղ նույնիսկ կոստյում հագնել ինձ համար անսովոր զբաղմունք կլիներ այդ համակարգում, բայց այնպես եղավ, որ 18 թվականի այդ ապրիլ-մայիսյան դեպքերից հետո, երբ որ ձևավորվեց նոր կառավարություն, միգուցե նրանց միակ իմացած գիտությունների դոկտորը ես էի, բնագիտության թևի, թե չգիտեմ ոնց էր, բայց ճիշտ ասած առանց իմ հետ էլ առանձնապես խորհրդակցելու ինձ նշանակեցին ԲՈԿ-ի նախագահ, և ես ոնց որ ստիպված եմ աշխատել, և ասեմ, որ այդտեղ կարեն դինուսոնասը, որ ես երբեք չընկալեցի ինձ պարտական այդ պաշտոնի համար, և այդ պատճառով ես ինձ միշտ անկախ եմ գործել, և ցավոք սրտի սկզում դա ոնց որ ողջունվում էր և ամեն ինչ լավ էր, բայց ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը փոխվեց, բայց քանի որ ես ոչ մեկին չէի ասել, ոչ մեկի իմ համար չէր միջնորդել, և նույնիսկ զրույց չեղեր եղել, թե ինչ ակնկալիքներ ունեն, ես ինձ միշտ գիծը քաշած են կողմ եմ պահել, և այդ իմ գործունեությունը ձեզ չի վերաբերվում, ես անում եմ այնպես, ինչպես ճիշտ եմ համարում, մինչև մի պահ գծից ես կողմ միայն ես մնացի, և իսկ ԲՈԿ-ը մեր հեռուստադիտողների համար բացատրենք, ինքը անկախ մարմին է, թե կառավարության առընթեր մարմինը, ոնց հանրապես կարգավիճակը ինչպեսին է։ Ճիշտ ասած, մեր սահմանադրությունը ինձ թվում է մի քիչ թերություն ունի, որտեղ այնտեղ կոմիտեների մասին առանձնապես ոչինչ գրած չի։ Բարձակոնկրետ բարձագույն որակավորման կոմիտեն գործում էր ԿԳՄՍ-ն, այն ժամանակ ԿԳՆ, այնուհետև ԿԳՄՍ-ն-ը ենթակայության ներքո, բայց ոնց որ կոմիտեի նախագահը հաշվետու էր նախարարին, բայց անմիջապես փոխնախարարի պես ենթակա չէր, այսինքն կոմիտեի նախագահ ունի սեփական կնիքը, սեփական հրամաններն է արձակում և այդ ամեն ինչը անում է առանց նախարարի հետ համաձայնացնելու պարտավորության, և ենթակա էր միայն նախարարին և վարչապետին։ Ես ենթադրում եմ, որ մեր քաղաքացիներից առնվազն ոմանք երևի ԲՈԿ-ի գոյության մասին իմացան քո շնորհիվ, մինչև այդ երևի շատերը թերևս չգիտեին, որ այդպեսի մարմին կա, բայց ըստ իս դա ամենակարևոր երևի մարմիններից մեկն է ընդհանրապես պետական համակարգում, մի հատ բացատրենք, ինչով է զբաղվում ԲՈԿ-ը, որ նա դրա գործառույթ է։ Իմ շնորհիվ, թե իմ պատճառով, դա մի քիչ վիճելի հարց է, որտեղ դեռ առանձնապես լավ բան էլ չկա ԲՈԿ-ի մասին իմանալու, այն պետք է լինի լուրում ու չկառույց, որ իր առօրյական գործունեությունը ծավալի, և ասեմ, որ սխալ կարծիք կա, որ ԲՈԿ-ի նախագահը պիտի լինի պարտադիր լուրջ գիտնական, այնտեղ հիմնական վարչարական գործունեությունը կարևոր է նա, որ այն ունենա գիտնականների հետ աշխատելու և նրանց լսելու ընդունակություն, և որպեսզի կարողանա այդ ամենը համակարգի, բայց այնտեղ վարչական աշխատանք է հիմնականում, մարդիկ իհարկե իմացան այդ գրագողության դեպքերի հետ կապված, բայց դա այն գործունեության 10-20% էր, որ մենք անում ենք, որտեվ օրենսդրական փոփոխությունների փաթեթ մշակեցինք, պաշտպանության աշնանշնորման կանոնակարգի փոփոխություն, այդ ամբողջ փաթեթը պատրաստած էր, և ուղղակի մնում էր, որ վերադասի բարի այսպես կամքը լիներ, որպեսզի այդ ամեն ինչը իդրաֆտով շրջանառվեր, այնուհետև կառավարությունը որոշում կայացներ, և այդ ամեն ինչը ընդունվեր, նույնիսկ այն կարգի, որ 2019 թվականի նոյեմբերին կարծեմ Մալբրի համակարգով ես արդեն գրավոր նախարարին ուղարկեցի, խնդրելով այս հարցը շրջանառել, ու բնականաբար այդ հարցը մնաց անպատասխան, այսինքն այն նա շատ գործառույթներ ունի, բայց հանրությունը միայն իմացավ գրագողության մասը և ՀՊՏՀ երկու ռեկտորների, ատենախոսների հետ կապված սկանդալներ հիմնականը, բայց դա արդեն են վերջին եզրներ, որ արդեն
այդ ոնց որ ճակա ճամբարների շատ խիստ էր բաժանված եւ պետքա լիներ արճակատում եւ պայթեր, բայց ոքը տենց փոքր 14 հոկանոց կառույց էր։ Դե իրականում չգիտեմ, ինձ համար իշկուցե դայվ նրանից է, որ ես սկզբից սովորել եմ, հետո գրել եմ թեկնածիական, հետո դասախոս եմ եղել, այսինքն միշտ կրթական համակարգի մեջ եմ եղել, բացառությամբ երկրի ազգային ժողովի փուլը, ինձ համար բոկը միշտ եղել է ինչ-որ այսպիսի սենց բարձր կառույց, որը ու հիմնական այն ինչ բոլորը գիտեն, հա, որ հաստատում է ատենախոսությունները եւ դրանով նա փաստորեն լուրջ իշխանություն ունի բոլոր գիտնականների հանդեպ ինչ որ իմաստով, հա, այսինքն դու պետքա անցնես բոկի թրի տակով, որպեսզի գիտնական դառնաս։ Բայց բացի դրանից, ինչ հանհասկացա, բոկը նաև ուրիշ ֆունկցիաներ էլ ունի, հա, այսինքն քաղաքականություն մշակող մարմինը, հա, էլի ինչ որ գործունեությունա ծավալում։ Լսեք, այդ ճիշտ եք ասում, որ հանրության մոտ, գիտական հանրության միջտեսակ վախ եւ ոնց որ ակնացանքի վերաբերմունք կար բոկի նկատմամբ, որտեվ այն իսկականից ոնց որ եթե մարդուն դու չես տալիս գիտական աշխան, ոնց որ նրա կյանքը արդեն ուրիշ ուղղությամբ է գնում, օրինակ գիտության կոմիտեն այդպես չի։ Այս տարի գրանտը չշահեցիր, մյուս տարի կարող ես դիմել, հետեւաբար արճակատման խնդիր էլ չկա, ամեն դեպքում փորձում են գիտության կոմիտեի հետ լավ հարաբերությունների մեջ մնալ, որ հանկարծ անձնավորված վերաբերմունք չձևավորվի։ Բոկի հետ այդպես չի, ատենախոսունդ գրեցիր, մերժվեց, էլ վերջ, էլի ոնց որ ճանապարհը փակվում է ինչ որ ուղությամբ։ Այդ պատճառով կա ոնց որ այդ վախը, բայց ասեմ, այդ թրի տակով անցնելը ոնց որ ինչ որ չափով նաև բոկի կողմից ինքնիրավչություն էր, որտեվ եթե նայում ենք գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում բոկի գրած գործառույթները շատ սխալ էր գրված։ Դրա համար դա ինձ որպես 18 թվականի հունիսից բոկի նախագահի թույլ չէր տալիս, որպիսի կայացնեմ այնպիսի որոշումներ, որոնք կուզենայի կայացնել, որովհետև սահմանադրությունում 6-րդ հոդվածի առաջին կետը ասում է, որ պետական աշխատող եւ պաշտոնյան կարող են կայացնել միայն որոշումներ, որի իրավունք ունեն օրենքով։ Հիմա բերեմ օրինակ։ Բոկում կա բոկի կողմից ընդունելի գիտական հանդեսների ցուցակ։ Գիտեմ, բայց ոչ մի տեղ գրված չի, թե ցուցակը ոնց է ձևավորվում։ Հետևաբար ոչ լեգիտիմ ցուցակա պաստորեն։ Որ շատ խորանանք, եթե մտնենք դատարան ու դատավորը լինի տարակեր, ապա նա կասի, ուրեմն բոկի ցուցակ, քանի որ ոչ մեկ չի հաստատելու, իսկ համանալությունն ասում է, որ ինչ որ բան հաստատելու համար դու պետք է ունենաս դրա իրավունքը, հետևաբար բոկի ցուցակ չի կարող լինի։ Ես հուսով եմ, որ գիտությունների թեկնածուները ու դոկտորները հիմա չեն նայում ես հաղորդումը, որտեվ հիմա զանգվածային ինֆարկտների ալիք կլինի ինձ թվում։ Դե տեսեք, դրա համար ես ինձ թույլ տվեցի ինչ որ չափով ինքնիրավչություն, ինչ որ չափանիշներ գրեցինք, դրանով անցկացրեցինք, հանդեսների քանակը նվազեց եւ ինչ տեղ ունեցավ, օրինակ մատենադարանի տարեգիրքը կարծես թե ցուցակից դուրս մնաց, որտեղ իրանք ուղակի չէին գրախոսում, այսինքն իրանք գիտական հոդվածները գիտական չէին, համաձայն եք, որ ցանկացած գիտական հոդված պիտի անցնի գրախոսություն, peer reviewed, հա, հայերեն ինչպես է դա թարգմանում, գույդ գրախոսություն, գրախոսություն, հիմա ասեք չեն անցնում, հիմա ցուցակից հանում ես, միանգամից մամուլում գրում են, որ Գոգյան Սմբատը դեմա դուրս եկել մատենադարանի Էջմիածին հանդեսը ժամանակավորին վերապահել։ Իսկ փորձել եք դրանց հետ, այսպես ասած, նախապես մի հատ ասել, որ Ժողովուրդ ջան, այսպես խնդիր ունեք։ Դե տեսեք, սկզում։ Ահա, այդ ամենը չկար, այդ ամենը չի, այսինքն ես չի, որ իրանց համար դա։ Եթե նկատել եք գիտական հարույթը որպես այդպիսին, շատերին դուր չգալով իր մեծ հստակությունը եւ կոշտ իրենց այդ աշխատանքը բոլորը ընդունում էին այդ ամենը, այսինքն զրույցի բանի արդյունքում իրանք գիտեն։ Չմոռանանք, որ ես նաև մանկավարժ եմ, դպրոցում, ֆիզմա դպրոցում դասավանդել եմ, բայց եւ բացատրելու, կոմունիկացվելու հմտություններ ամեն դեպքում ունեմ, այսինքն խնդիրներ բացատրել, խնդիրները նկարագրել, այդ միուտը ամենալավ ստացվում է։ Ես գաստում եմ, հա, հիմա էլ ված չի ստացվում։ Հա։ Այսինքն այդ ամեն չկար, բայց մամուլը սկանդալ էր ման գալիս։ Այսինքն իմ կերպարն էլ ոնց որ համ սուր խոսում եմ, համ նկարներից պատճառ ինչ որ ման գալիս։ Դե ես որպես նախկին падգամավորը շատ լավ գիտեմ, որ մամուլը ի՞նչ է ման գալիս, բայց մարդ մամուլին պետք չի մեղադրել դրա համար, էլի ես կամած կամած սովորեցի մամուլի հետ աշխատել, ասենք հրապարակը մի անգամ հոդված էր գրել, որ Վաչե Գաբրիելյանին արագացված ինչ որ պրոֆեսոր ենք տալիս, որ ԵՊՀ ռեկտոր դառնա, ինչ որ տվել են,
գրավոր հերքում պահանջեցի, ասենք տենց կամած-կամած հոդված գրեցին բան, դրանից հետո սկսեցին ոնց որ դե ձեր հարաբերությունները մամուլի հետ ամենասկզբից բավական հետաքրքիր սկսեցին, վատ էր, հետո կամած-կամած, քան մամուլն էլ իր տեսակետով ինքը օբյեկտիվ աշխատում է, իր ֆինանսական հոսքերով բան կա, բայց ինչու՞ն էր խնդիրը, ասենք որ բողոք էր բարձանար, թե օրինակ ինչու՞ է Գոգյան Սմբատը Բոկի կոմից ընդունելի հանդեսների ցուցակը սենց սահմանել, ոչ մեկ չէ կարող հիմնավորել, բայց նույն ձև չեն կարող հիմնավորել, թե ինչու 13, 14, 15, 16, 17, 18 թվականներին այդ ցուցակ եղել է։ Ուղղակի այդ ցուցակում ոնց էր, մինչև 18 թիվը, երբ որ ավտորիտարիզմը շատ էր երկրում։ Ասենք հակաճառելու բան չկար, էլի, Բոկը որոշել է, այդ թերի տակով անցել են։ Մի ուրիշ բան էլ, ոնց որ Բոկի նախագահի որոշում կար, որ ստաժ համարվում է առնվազն 240 ժամ դաս տալը։ Հիմա դոցեն դառնալու համար պիտի գոնե վերջին 3 տարվա մեջ պրոֆեսոր, ոնց որ գիտամանկավարժական գործունեություն ծավալացես։ Հիմա ընդունված էր, ոչ միտեղ գրված չի, բայց բաներ, եթե 3 տարվա մեջ ամեն տարի 240 ժամ չես տվել, ուրեմն չես կարող դոցենտի համար գործերդ ներկայացնել Բոկ։ Հիմա երբ որ ես ոնց որ փորձելով օրենքով աշխատել, ասում եմ, ուր է դրա հիմքը, չկա։ Ասինք դե ուրեմն որ բուհը ինքն իրան ոնց կուզի կորոշի։ Այսինքն տարեկան մի ժամ դասավանդողը ունի այդ ստաժը թե չէ, թող բուհը որոշի։ Այստեղ մենք մի հատ ուրիշ հարց ենք գալի, որ ես միշտ ոգի հետ կապած եմ, դա այդ ոթերը շատ կարևոր է։ Հիմա գանք ԵՊԲՀ բժշկական համալսարանի ռեկտոր Մուրադյան Արմենին։ Հիմա ինքը, որ ինչ-որ ժամանակ նախարար էր աշխատել, ինքը այդ ստաժը չէր ունեցել։ Բայց ինքը Բոկի կոմից պրոֆեսորի կոչում էր ստացել, ինչի շնորհիվ հիմա ռեկտոր է։ Արսեն Թորոսյանը դրա մասին բարձրաձայնեց, եկան Բոկել հարցեցին, բայց հիմա տեսեք, հա, չգրված օրենքով 240, բոլորից պահանջել են բացի Մուրադյան Արմենից։ Բայց հիմա Մուրադյան Արմենը ունեցել է ասպիրանտ այդ ընթացքում, որը տարեկան 20, չգիտեմ, ինչ-որ մի 2 տասնյակ ծարաբեռնվածությունը, հիմա ինքը օրենքը խախտելա թե չէ, որ նայես, քանի որ պահանջ չկա 240-ը չգրված, չի խախտել, բայց մյուս կողմից խտրական վերաբերմունք ա եղել, չէ՞, որտեվ իրան թույլատրել են այդ 240-ը չունենալ մյուսներին։ Ես մի հատ ուզում եմ մենք այդ ոնց որ մասնավոր հարցերին անցնելուց առաջ մի հատ գլոբալ մի հատ հարցի պատասխանենք, Բոկը ի վերջո դա օպտիմալ ձևա կառավարելու գիտությունը, թե օրինակ ինչի՞ եմ ես հարցը տալիս, որովհետև արևմտյան երկրներում, ինչքան ես գիտեմ, եթե սխալվում եմ, ինձ ուղեք, Բոկի նման հասկացություն չկա։ Օրինակ, եթե ես ճիշտ եմ հասկանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամեն համալսարան ինքն է տալիս, ասենք, PhD կոչումը, ու չկա ինչ-որ մի մարմին, որ ամբողջ Ամերիկայում կարող ասի, այ գիտեք, Հարվարդի համալսարանը սխալ PhD-ի է տվել, դե Հարվարդը լավ է, հարցը չի առաջանում, բայց նաև ինչ-որ կորած, չգիտեմ, Հյուսիսային Դակոտայի, ասենք որ գյուղի համալսարանը, ինքը էլի իրավունք ունի, հա, շնորհելու այդ կոչումը։ Կարող է ի վերջո այդ համակարգը ավելի ճիշտ է, ընդհանրապես ոչ միայն այդ հարցում, այլ ընդհանրապես բոլոր հարցերում ավելի լավ է ուղղակի համասարաներին տալ այդ իրավունքը եւ թող իրանք որոշեն։ Ավարտեմ նախորդ հարցից կապված, իմ մասնավոր օրինակը նրա, որ թրի տակ անցնելը ոնց որ մի քիչ փոխաբերական էլի, իրականում թուր չկար, ուղղակի թուրը վիրտուալ նկարվում էր ու անցկացվում էին, ոմանք էլ չէին ասում։ Դա իսկ հատկապես իշխանության բնույթը շատ հաճախ այդպեսին է, որ թուրը վիրտուալ է, ուղղակի մարդիկ տակով անցնում։ Այսինքն, բայց օրենքներով Բոկը ոչ մի վախենալու կառույց չէր, էլի, որպես այդպեսին։ Ինչ վերաբերվում է ձեր ասածին, շատ ճիշտ եք ասում, իրականում պետությունը պիտի մշակի կառավարությունը չափորոշիչներ, որին բավարարող կառույցներ ունենան կրթություն։ Հիմա դուք չեք կարող գնալ եւ ասենք Հյուսիսային Դակոտայում համասարան հիմնել, պետքա ինչ-որ մինիմալ բաների բավարարեք։ Իմ կոնցեպտը եւ հենց դրան էլ ես ուզում եի տանել, որ Բոկ ունենալը ճիշտ բան չի, բայց այսօրվա դրությամբ Բոկ կա, այսօրվա դրությամբ կան 60-ից ավել մասնագիտական խորհուրդներ, որոնք առանց Բոկի չեն էլ կարող գործել։ Այսինքն եթե հիմա Բոկը փակենք, Հայաստանում համակարգը կփլուզվի ըստ էության։ Առաջին մի քանի ամսվա մեջ կարող է մի քանի հազար հոգի գիտական աստիճան ստանան, էդի իրար մեջ կոռուպցիայի երևույթներ էլ կբերի այդ ամեն ինչ, այդ ամբողջ process-ը կարող է փչանա եւ չկարողանանք էլ ստեղծել այդ ամեն ինչը։ Հիմա հենց էլի մասնավոր օրինակ բերեմ, մանկավարժությունից մի ատենախոսություն արտագրություն գտնելով մենք մերժեցինք, նախարարություն բողոքարկեց, նախարարը ստեղծեց հանձնաժողով, որը փաստեց, որ արտագրությունները ավելի շատ են, քան թե Բոկը բացահայտելա։
Հետո ուղարկեցին բոկ, որ որոշում կայացնենք։ Բոկը որոշում կայացրեց, որ ոնց որ էլի մերժում ենք, արդեն ավելի շատ հիմքերի վրա։ Էլի բողոք արկեց, էլի բավարարեց նախարարը, էլի մերժեցինք։ 4-5 անգամ եղավ։ Այդ աշխատակիցը նախարարության աշխատակից էր։ Վերջում ես դուրս եկա, դրանից հետո իր ատենախոսությունը հաստատվեց։ Ու այդ ընթացքում այդ մանկավարության խորհուրդը փակվել էր ԵՊՀ-ում։ 4 անգամ ԵՊՀ-ից հայտ եկավ, որ այդ խորհուրդը վերաբացենք։ Ու ես միշտ նապատասխան ուղարկեցի, բոկը կբացի, բայց խնդրում եմ ներկայացնեք ԵՊՀ գիտխորհրդի վերաբերմունքը, այն փաստին, որ 18 թվականի աշնանը պաշտպանված 4 ատենախոսություններից 3-ի մեջ մենք գտել ենք լայնածավալ արտագրություններ։ Արդյոք այդ խորհրդի այդ մարդիկ կոմպետենտ են այդ որոշումը կայացնելու։ ԵՊՀ-ից ոչ մի պատասխան չստացանք։ Դա իսկ ինչի՞ է ընդհանրապես։ Իմ դուրս գալուց հետո խորհուրդը բացվեց։ Այսինքն խնդիրը, հա, հանձնենք բուհերին, բայց եկեք հասկանանք բուհը ինչ անելու։ Դրա համար ես կողմնակիցն էի դրա միջանկյալ փուլին, որը Ռուսաստանում հիմա կա, MGU-ն, Սանկտպետերբուրգի համասանը, իրանք իրանք են որոշում տալիս են։ Այսինքն այնտեղ արդեն ասպիրանտուրան իրանց մոտ հետազոտական աշխատանք է, գիտական չի զուտ։ Այդ որտեվ PhD-ն ինքը մի քիչ տարբերվում է Ռուսաստան սովետական հայկական ասպիրանտուրայի եւ գիտությունների տեխնացու։ Դե, դա էլ մի հատ առանձին է, որ չխորանանք դրա մեջ, բայց բանն է, որ ասենք իմ կարծիքով լավագույններից մեկը հնագիտության եւ ազգագրության ինստիտուտին իր խորհրդով բոկի իրավունք չունի։ Դու գիտեք, որ ես այդտեղ եմ պաշտպանվել, դրա համար եկա։ Չգիտեի, ուղղակի Ավետիսյան Պավելը տեսնում ես, որ շատ լավ ղեկավար իր գործը հասկացող, ասենք, ինչու պիտի բոկը խառնվի, թե այնտեղ ինչա կատարվում։ Բայց մենք պետք է խառնենք տնտեսագիտության, մանկավարության այն տեղերը, որտեղ կա լուրջ խնդիրներ, որտեղ, ասեմ, բուհերի շատ բուհերի ղեկավարության պետքա բոկը, որտեղ լիքը այդպիսի խնդիրներ կան, որ բուհի ռեկտորը չի կարող ինքը դրան դիմադրել եւ ոնց որ պաս ա տալիս բոկին, որպեսզի բոկը կարողանա ոնց որ ճնշումներին դիմանում, հա, բոկի օգնությամբ, հա։ Բաները, ասենք, դեն չի, որ մեր մոտ գիտությունը լավ ծաղկելա, ունենք լավ գիտնականներ ամեն ոլորտում, դրանց տանք որոշում կայացնելու։ Այո, ես հենց ուզում էի դրան գալ, ինչի՞ է մեզ մոտ այդքան տարածված գրագողությունը։ Դա ինչ որ պոստսովետական ընդհանուր երևույթ է, որտեղ նման պատմություններ Ռուսաստանից շատ ենք լսել, չգիտեմ, ու ասենք ինչ կարելի է դրա, թե ինչ-որ ուրիշ պատճառներ կան, թե ասենք հայկական ինչ-որ մի հատ ավանդույթ է, դա ինչի՞ է այդպես։ Գիտեք, մարդիկ սովորում են նախադեպային եւ մշակութային առանձնատկությունները համադրելով, այսինքն մշակութային ընդունված է մեր մոտ սենց ապրել, բայց ինչ որ նախադեպը լինում է, ինչ որ բանը փոխվում է, մարդիկ սկսում են դրան ընդունել։ Օրինակ 2 տարի առաջ, որ ասեն, ասենք, մարդկանց, որ դուք դիմակ եք դնելու փողոցում, կասեն կմեռնեմ, բայց չեմ դնի, չէ՞։ Որտեղ մեր համար դա ոնց որ շատ օտար ու խորտ ֆիլմերում։ Դա շատերը դեռ շարունակում են։ Չինաստանում հանդիպող ինչ որ երևույթ է, դա որ կինոներում ասիական հանդիպում են, որ մարդիկ դիմակով են մնում։ Հիմա դարձավ առօրյա, չէ՞, կորոնան մեզ ստիպեց, որ այն, որ ասենք, կյանքում չենք անի, անենք։ Հիմա նույն ձևի գրագողությունը մեր մոտ մշակութային երևույթ է։ Երբ որ երեխան, այսինքն մշակութային է, թե դա սովետական ժառանգությունն է, որը դարձել է մշակութային, կրթական մշակութային, ուսուցիչ երեխային հանձնարարում է շարադրություն գրել, ծնողը գրում է շարադրությունը, երեխան բերում, ուսուցիչ իմանալով, որ երեխան չի գրել, ծնողն է գրել դպրոցով, չէ, հետո մի հատ էլ մրցույթ են անում, լավագույն շարադրությունը կարդում են պաթոսով, այդ ամեն ինչը ի՞նչ է, եթե գրագողության խրախուսում չի։ Մինչ ասեք, դա անձնական, դա մշակութային է արդեն, որտեվ մեր կենցաղի մշակույթը ի՞նչ է, մարդկանց մեծ մասի կողմից ընդունելուի կենցաղայի եւ այդ գործողությունների ինչ որ համադրության սիմբիոզի արդյունքում ծնված երևույթ է։ Այդ ոնց դրա դեմ պայքարի։ Փոխենք։ Բայց ուղղակի եթե դա այդքան խորը մշակութային արմատներ ունի, տեսեք 19 թվականին ՀՊՏՀ ռեկտոր առաջին երիտասարդ տղան, որ կար, որին գրագողության մեջ բացահայտեցին կոլեկտիվի անդամները եւ հելանդուս եկան, ասին մենք չենք թույլ տա, որ մեր բուհը ղեկավարի գրագող է, չէ՞։ Բայց իրական խնդիրներն էր, որ ինքը նրանց հանելու էր գործից, փոխեցին։ Ճիշտ է, կարելի էր ուրիշ լուծում տալ, բայց նախարարը ինչ որ իրավիճակի արդյունքում որոշում կայացվեց, այդ մարդը գնաց, եկավ հաջորդը, որը նույն խնդիրներ ուներ, բայց մնաց, չէ՞։ Այսինքն ի՞նչ է, եթե երկրորդն էլ դուրս գար, հետո երրորդը, չորրորդը, մի քանի անգամ լիներ, դաշտը կմաքրվեր, չէ՞։ Պետք էր ուղղակի լինել հաստատակամ։ Բայց կարողա՞ս դրանցի խնդիր կա, որ եթե մենք շատ խիստ այդ գրագողության հարցը դնենք,
մենք արդյունքում կզրկվենք մեր գիտնականների, ասենք, մի 70%-ից։ Բայց գրագողի գիտնականը ո՞րն է։ Դե գիտեք ոնց։ Իսկ կարելի էր ուրիշ լուծում տալ։ Ես դա հենց առաջարկել եմ այդ լուծումը, որպեսզի լեն։ Վերկացվի ասի Ժորժ ջան, ոնց որ մինչև 18 թվական ամեն ինչ կեղծ է եղել, այս ամեն ինչն էլ է կեղծ եղել։ Բայց կոնկրետ ես, այս մարդս, այս անհատս հասկանում եմ, որ սխալ եմ արել, ու ես երաշխավորը կլինեմ, որ ես երկրում ոչ մեկ այդ սխալը չի կրկնի։ Այսինքն գիտնականը պետք է իր մեջ այդքան ազնվություն ու այդքան կամք ունենա, որ նման բան հայտարարի։ Բայց երբ որ ինքը հելնում ասում է, իմ մոտ այնպես խնդիրներ չկան, ու բոլոր կողմերը սկսում են կամաց-կամաց կոսկել, խաբել, բան անել, այդտեղ էլ ի՞նչ գիտություն, այդտեղ էլ ի՞նչ միջավայր։ Գիտությունն ու կրթությունը առաջին հերթին միջավայրային երևույթներ են։ Եթե ուզում ես լավ կրթություն, պետք է ունենաս լավ կրթությանը նպաստող ճիշտ միջավայր։ Սուտը այդտեղ գործ չունի։ Այստեղ մի հատ էլ խնդիր կա, որ ընդհանրապես ես չեմ սիրում, որ ասում են այ մեր մոտ սենց է, իսկ օրինակ Ռուսաստանում այնպես է, բայց մի հատ բան կա, որ իրոք ես նկատել եմ, գուցե սխալ եմ, Ռուսաստանում համայնքը գիտնականների ինքը պայքարում է գրագողության դեմ, կա այդ դիսերնետ հասկացությունը, որը ինչքան հասկանում եմ պետության հետ կապ չունի ու մի հատ էլ դեռ ինչ-որտեղ պետությունը քան էլ գող չի, որ դա կա, բայց մարդիկ online վերցնում են, ասենք կան փորձագետներ, որոնք հետազոտում են, գրագողությունը գտնում են, ասում են, այսինչ մարդը գրագող է։ Մեզ մոտ ինչի՞ չկա այդպես բան։ Թե կարող է շուտ տեխնիկական խնդիր կա, որ իրանց մոտ օրինակ բոլոր ատենախոսությունները online կան, իսկ մեր մոտ չկան կամ ո՞րն է պատճառը։ Ես 19 թվականից դիսերնետի ղեկավարության հետ կապի մեջ եղել եմ, նույնիսկ երկու անգամ Մոսկվայում հանդիպել ենք, մի անգամ դեռ Պուկինի նախագահի, մի անգամ էլ դրանից հետո այս տարվա սեպտեմբերին հանդիպեցի Մոսկվայում նրանցից մեկի հետ, ասեմ, իրենք ավելի շատ էին հետաքրքրված Հայաստանում տեղի ունեցող պրոցեսներով, քան թե հայ գիտնականները։ Իրանց ինչ էր պետք դիսերնետին։ Իրանք ուզում էին հաջողության պատմություն, որտեղ իրանք Ռուսաստանում ինչքան էլ ակտիվ պայքարում են, գիտությունների ակադեմիան էլ իրանց աջակցում է, բայց իրանք մերժված են հանրույթի կողմից, եւ որպես սոցիում իրանք այդքան չի, իրանք պետք էր ուղակի հաջողության պատմություն։ Կներեք, էլի մի հատ բան ճշտեմ, դրանք մերժված են գիտնականների համայնքի կողմից, թե մերժված են պետության կողմից։ Չէ, համայնքի եւ պետության։ Հա, այսինքն իրանք էլ են փոքր համայնքի։ Անհատ գիտնականներ իրանք աջակցում են, բայց որպես այդպեսին ինստիտուտները, բուհերը չեն աջակցում, որտեղ այնտեղ այդ կեղտի մակարդակը բավականաչափ շատ է։ Ես ամեն ձև իրանք էլ պատրաստ էին, որ գային Հայաստան ու ոնց որ դիսերնետի ամբողջ ռեսուրսները, ավելին Yandex-ի միջոցով հայերեն ատաստախոցությունը թարգմանվեր ռուսերեն, Yandex-ը այդ ֆունկցիաներ ունի, եւ դրա միջոցով Ռուսաստանի այդ ատենախոսների բազա կա, որը փակ է, այդքան բաց չի, բայց դիսերնետը փողով դրան հասանելիություն է։ Դրա մեջ ամբողջ բազայով համեմատել եւ պատասխանը տալ արտագրություն կա, թե չկա։ Այդ ամեն ինչ իրենք պատրաստ էին տրամադրելու։ Ես էլ այդ ամեն ինչը պատրաստ էի բերենք, բայց պետք էր հասկանալ դրա արդյունքը ինչ կլինի։ Ամեն դեպքում Բոկին ինչքան էլ ակտիվ է գործում, բայց Բոկի նախագահը ակտիվիստ չի, պետական համակարգի աշխատող։ Ու ես ամեն ձև ցանկանում եմ, որ պետական համակարգում ձևավորվեր ինչ որ վեկտոր, որ այդ ամեն ինչը կյանքի կոչենք։ Լավ, իսկ այսպես մի հարց։ Կարո՞ղ է այդ հարցը ավելի ճիշտ է լուծել ոչ թե պետական համակարգի միջոցով, այլ օրինակ դիսերնետի նման պրոյեկտի միջոցով, որը կանեն անհատ մարդիկ, չգիտեմ, ՀԿ գիտնականներ, ովքեր ասենք, չգիտեմ, ինչ-որ ֆինանսավորում կգտնեն որևէ գիտական ինչ-որ պրոյեկտի, եւ որտեղ ընդհանրապես իմ փորձը ցույց է տալիս, որ պետական համակարգում միշտ շատ ամեն ինչ բարդ է։ Եվ երբեմն ինչ-որ խնդիրներ կան, որ որևէ ՀԿ կարող է ավելի արդյունավետ ինչ-որ մի կոնկրետ խնդիր լուծի, քան թե ամբողջ հսկայական պետական համակարգը։ Մինչև այնտեղ մի թուղթը գնա մի նախարարությունից մյուսը, այս ՀԿ-ն արդեն այդ հարցը կլուծի։ Ճիշտ եք ասում, այդ ճանապարհով էլ փորձեցի, այսինքն տեսնելով, որ պետական մակարդակը ընդհանրապես ոգի գործը պետք չլինի այդքան գրագողությունը, ինչքան գիտնականի այդ չափանիշներ ձևավորվեր, խորհուրդներ ուժեղացվեր եւ ոնց որ լիցենզիայի համակարգով փոխանցվեր բուհերին եւ ոգը կամաց-կամաց լուծարվեր վերանար։ Այդ իմ տակտիկաներ։ Բայց այդ ՀԿ-ներին փորձեցի ներգրավել, բայց ասեմ, որ 18 թվականից հետո ՀԿ-ական ոլորտը այդ հարցերում շատ пассив բնույթ է կրում եւ բան չկա։ Իսկ ինչի՞։ Օրինակ հենց շինելը, որ օգտագործել էր, չէ՞, վարչապետը Լենա Նազարյանը սկսեց դա ճանապարհ սարքելու հետ կապել։ Չէ՞, ասենք ՀԿ-ական ոլորտից ինչ որ արձագանք եղավ, մենք մինչև 18 թիվ ինչ կտեղի ունենար
Եթե Սերժ Սարգսյանը շինել բառը։ Հա, այսինքն նկատի ունենք, որ կառավարությունը, այսպես ասած, աջակցում է։ Այսօրվա դրությամբ ՀԿ-ական ոլորտը ունի ուժ եւ հետաքրքրությունների ոլորտի մեջ չի ընկնում այնս մանր հարց, ինչպիսին գրագողությունը։ Նույնիսկ գիտնականների մոտ այդ հետաքրքրությունը չկա։ Այնտեղ պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում, չէ՞, երիտասարդ գիտնականների միավորում, տարբեր տենց կառույցներ կային։ Դրանցից ինչ որ մեկը, ասես լավ, հլը մի հատ նայենք, էլի։ Լավ, էլ երկու կողմ վիճում են, էսի ասում է անարդար գտնվեցին, մեկին հանին, մյուսին չանին, են ասում է ես գրագող չեմ, ենի ասում է ես դատարանում ապացուլ եմ գրագող։ Մի հատ հլը եկեք, գիտական մի հատ հանձնաժողով ձևավորենք, մենք մերոնցով նայենք, որոշենք։ Ինչ որ մի ՀԿ, ինչ որ մի գիտական խումբ, ինչ որ մեկը մի բան արեց, թե չարեց, չկա։ Մենք դեռևս անընդունակ, իմպոտենտ վիճակում ենք գիտության որակի խնդիրները առաջ քաշելու հարցում։ Մեր մոտ հլը որ գիտության միակ ու գլխավոր խնդիրը ֆինանսավորումն է։ Երբ որ այսինքն միակ պահանջը լեգիտիմ ֆինանսավորման ավելացումն է։ Բայց կարող է դա մի քիչ բնական է, որտեղ ենի երբ որ մարդը սոված է, ինքը արդեն էլ չի մտածում մնացած ամեն ինչի մասին։ Բնական է։ Բնական է այդ ամենը։ Իսկ եթե ֆինանսավորումը ավելացվի, արդեն այդ ամեն ինչը ինքնաբերաբար սկսի դերի ունենալ։ Բայց դա ես չեմ ասում, թե պարտավոր էին անել։ Դուք ասում եք ինչի՞ չեղավ, պատճառը էտա ձեր ասածով։ Սոված մարդը ուտելիքի մասին։ Այսինքն վերջերս հանգում ենք ֆինանսավորմանը։ Բայց մյուս կողմից ֆինանսավորումն էլ հենց այդպեսին է, որովհետև գալիս են, ասենք, ինչ-որ գիտնականներ, ովքեր չունեն այն լեգիտիմությունը, որը նրանք ունենային, եթե օրինակ երկրում չլիներ գրագողություն, չէ՞, որտեվ մի բան այն դու համոզված ես, որ եթե մարդը ունի ինչ-որ հա, ասենք գիտության տեխնացու է, գիտես որ ինքն է գրել լուրջ գիտնական է։ Հայաստանում դա չկա, այսինքն Հայաստանում երբ որ գիտության տեխնացու է մարդը ներկայանում, դու երբեք չգիտես ինքը իրո գիտության տեխնացու է, թե ուղղակի ինչ որ մի բան է արտագրել եւ մինչեւ չխոսած հետ կամ ինչ-որ Google-ը անես հասկանաս, բայց այդ ամենից դուրս գալու մեխանիզմներ կան։ Հենց չի որ եթե երկիրը ձեր ասած վիճակում հայտնվեց, այլ դուրս գալու մեխանիզմները։ Եվ դա պետությունը պետք է անի, թե դա կարող է համայնքը ինքնին։ Միջազգային համագործակցություն, այթող գիտական աշխան էլ չունենան մարդիկ։ Այն ինքը պիտի չդառնա գլխավոր ցուցանիշն ու բան։ Կարան բուհերի միջև պարտադիր միջազգային կրթական ծրագրերի խրախուսում լինի, պարտադիր լինի գնալ դրսում ինչ որ բան պաշտպանելը, չափանիշներ։ Այսինքն համակարգը բացելն է ելքը։ Պարտադիր։ Պիտի ոնց որ նեխած, եթե մտնում եք մի սենյակ օդը ծանեն, չեք անում, լուսամուտը բացում եք, որ օդափոխվի, չէ՞։ Լավ, փաստորեն օդափոխ էս այդ միջավայրը, հա, էլի, նա չի, չի կարելի, պետք չի մտածել, որ աշխարհում, եթե Ամերիկայում մարդը պաշտպանել է, ուրեմն լավ գիտական է։ Էլի շարլատաներ ամենտեղ տեսել եմ։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատելուց, եւ Լեհաստանում լինելիս տեսել եմ մարդիկ, որ գիտնական չեն, բայց ասեն կարողանում են, մեծ տոկոսի խնդիր կա։ Պետք է նենց անես, որ ընդհանրապես զարգացման համար ինչա պետք։ Եթե ունես 5 մարդ եւ ուզում ես, որ առիթ չընթաց լինի, պետքա նրանցից լավագույնին մի քիչ գոնե։ Պարտադիր չի հանճար լինի։ Մի քիչ լավագույնին սարքես ուղենիշային մյուսների համար։ Այս հրան կբարձանան իր մակարդակին հասնեն, այս 5-ից մեկն ու մեկը այդ ընթացքում կբարձանա։ Հետո իրան որ 10 առաջին ոնց որ ջութակի դերը, մյուսները կձգտեն դրան։ Բայց երբ որ կոմոդ միշտ էս տակ եղածը լինի ուղենիշը, այսինքն մարդը գրագող է, մարդը բանը գող է, մարդը թալանչի է, բայց հաջողության պատմությունը եթե իրա հետ է կապվում, ու իրան էլ ասում են մի հատ էլ հալալ է այս ամենին հասա։ Պարզապես 4-ի աճի մոտիվացիան կգա միայն ներքին համոզմունքի եւ ընտանեկան դասիրակության արդյունքում։ Բայց այդ սոցիումը չի կարող զարգանալ։ Դե ինձ թվում է ինչ-որ փոփոխություններ կան, բայց մեր հերոստատիտողներին եկեք արդեն բավական շատ ինֆորմացիա տվեցինք, եկեք սրանով ավարտենք, շատ հետաքրքիր զրույց էր, շնորհակալություն։